Ոչ այն սիրելի ընկերներ, այսօր խոսքը գնալու է մի շատ լավ բնամթերքի մասին, որը կոչվում է պրոպոլիս։ Պրոպոլիսը դեռ հնագույն ժամանակներից հայտնի է որպես բնական անտիբիոտիկ, անտիսեպտիկ, որը վերացնում է բոլոր չար բակտերիաներին և խնամում բոլոր բարի բակտերիաներին։ Եվ երբ որ մեր երեխաների կամ մեր բերանի հատվածում նկատում են ինչ-որ բորբոքային խնդիրներ, ապա դրանք խորհուրդ է տալիս տրվում բուժել ոչ թե վնասակար անտիբիոտիկներով, այլ բնական անտիբիոտիկներով, ու Ստիվ Աբերլիկ ընկերությունը թողարկել է մի հրաշալի սպրեյ, պրոպոլիսի սպրեյ, արտիկուլ 15747, եկեք տեսնենք իր սաստավը, ուրեմն էստեղ ջուր է, գլիցերին և էքստրակտ պրոպոլիսը, 3 բաղադրիչ, ինչպես են այն օգտագործում, սրա մեջ կա 300 պորցիա, պետք է ուղղակի բացել բերանը, շատ համովասը, քաղցրը, ձեր երեխաները այն կսիրեն, դուք այն կսիրեք, ես այն օգտագործում եմ, որովհետև ինձ նշանակել է բժիշկը, շատ-շատ լավ բանը, եթե բորբոքումներ կան լնդերի, օգտագործեք բնական պրոպոլիսով կամ բնական պրոպոլիսի մզվածքով, այսպիսի սպրեյ դուք պրոպոլիսի մզվածք կարող եք նաև տանը պատրաստել, եթե ձեր ձեռքի տակ կա մաքուր պրոպոլիս, իհարկե այդ դեպքում արդեն նայեք ինչպիսի հնարավորություններ կա տնական պայմաններում նույնպես պատրաստել, որովհետև տանը պրոպոլիսի մզվածք ես նույնպես պատրաստում եմ։